Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն, այսօրվա թեման գործ, աշխատանք, հիմնականում պաստառների ու հայտարարությունների տեսքով, գնացինք առաջ. Աշխատավայրում հաստիքները վերից վար պատկերված բենոների տեսքով. Իսկ եկանից աշխատող մարդ որը շան որ այլի։ Հա, պետնես վրես կայֆը մատեսելնում գիտես ես չեմ կարալու։ Հետ աստել կիլոյով Թոմասիկ են ծախում։ Լավ, բենո մի առիթավորվի, անցանք առաջ։ Ամառային մոյկը, լվաքրտինքդ։ Այս շենքում երևի ջուրն ու լուսը ժամով են տալի։ Ասում պահանջվում են 18-ից 31 տարեկան բարետես արտաքինով աղջիկներ շինարարությունում աշխատելու համար։ Ես մեր արա տավարի ձուկ։ Հնտրում եմ լավքին, պետք է եփի, թափի, լվանա, կարի, ձուկ մաքրի, տոլմա բան փատտի, պետք է ունենա Մերսեդես 600, հնտրում եմ ուղարկել մեքենայի լուսանկարները հետևյալ ասցեով։ Արա ասում է, ես էլ ասում է, խիեր ես մի տոմսի գինը ես քաներան։ Ասում է, բենզինի գները սրազու ունգան։ Այն տունը, որը վաճառում եք, տունը էքսպորտի աչքերով, տունը գնորդի աչքերով, բանկի աչքերով վարկ տալուց ու հարկայինի աչքերով։ Ուշադրություն, հարգելի հաճախորդներ, սույն թվականի հունվարի 1-ից այս խանութում չեն գործում առևտրի միսիա, տուր կբերեմ, հորը սարև կբերեմ, շան տղա լինեմ ավտոյի տերը փողը չի տվել և նմանատիպ բոլոր տարբերակները։ Սույն հայտարարությունը վերաբերվում է անխտիր բոլորին։ Ասում է, Հայաստանի խուլ գյուղերից մեկում հայտնաբերվել է սենց գիրոսկուտեր։ Պատասխանատու բուժքույր, Բաբաջանյան հայտ։ Բոմբ, բռնել պոչերից։ Հեռախոսի գինը կասեք, ասում է, բարև ձեզ, որ մոդելն է հետաքրքրում։ Մը 27,000 դրամ անոցը, արժեքը 27,000 դրամ է։ Լատինատար գրելու հետևանքները, անհրաժեշտ են դեղ ցավակող տղաներ և շար անող աղջիկներ, ցանկալի է արմավիրից, տակը կոմենտ, շար անող աղջիկներ։ Մեր մոտ Wi-Fi չկա, ոչ այն պատճառով, որ մենք քծիպենք, ում հետ եկել եք, նրա հետ շփվեք, այ քեզի բան։ Ասում է, 20-րդ դարի սկզբին, թե ոնց են հեռախոս գողացել։ Ասում է, տղամարդու նոր տեսականի։ Օղճարի պանի։ Եվ վերջում նա ցենց հետաքրքիր շապատացույց։ Ես քու շապտի, կերեք շապտի, քնեք շապտի, նախիք շապտի, ուրպատ, ալկա շապատ, պախ մելակի։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ բաղը։